Հուլիսի 28-ի ուշ երեկոյան ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնն էր զանգահարել Միկին ու հայտնել, որ Ագաթան Գեղոսի փողոցի մի բնակարանից գողություն է կատարվել։ Մեկնեց ոստիկանության կենտրոնական բաժնի օպերատիվ խումբը։ Պարզվեց, որ հարմարեցված բանալիով մուտքի դուռը բացել ու վարձակալած բնակարանից գողացել են երկու ակնոց, մեկ ժամացույց և փող։ Ձեռնարկվեցին անհրաժեշտ միջոցառումներ, որոնց արդյունք միակ ենթադրությունն այն էր, որ կատարվածն այսպես ասած պրոֆեսիոնալ բնակարանագողի ձեռքի գործ է։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում իրականացվող գործողությունները դեռ ընթացքի մեջ էին, երբ ստացվեցին նոր հաղորդումներ։ Օգոստոսի 1-ի երեկոյան 102 զանգարած քաղաքացին հայտնեց, որ վարձակալությամբ բնակվող անձինք երկու ժամով բացակայել են Ագաթան Գեղոսի փողոցի նույն շենքի մեկ այլ բնակարանից և այդ ընթացքում գողացել են գումար ու ապրանք, պատճառելով ընդհանուր $2,700 վնաս։ Տունային մտել նույն կերպ։ Օգոստոսի 3-ի ուշ երեկոյան ստացվեց ևս մեկ ահազանգ, դարձյալ հարմարեցված բանալիով դուռը բացել ու մտել էին Նալբանդյան փողոցի տներից մեկը և գողացել ոսկյա ու արծաթյա զարդեր, այլ ապրանք։ Իրավապահները կասկած չունեին, որ բոլոր դեպքերում գործել են նույն անձը կամ անձինք։ Քնչական գործողություններին և օպերատիվ միջոցառումներին միացել էին նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները։ Համատեղ աշխատանքի արդյունքում հաջողվեց աշճանաբար նեղացնել և ի վերջո մեկի հասցնել կասկածվողների շրջանակը։ Արդյունքում օգոստոսի 9-ին ժամը 16-ին մայրաքաղաքի Սարյան փողոցում հայտնաբերվեց, ձերբակալվեց ու ոստիկանության կենտրոնական բաժին տեղափոխվեց Երևանի Լենինգրադյան փողոցի բնակիչ 42-ամյա մի տղամարդ։ Նա ներկայացվել է նախաքննական մարմնին, իրավապահները համոզված են նաև, որ այս բացահայտմամբ հաջողվել է կանխել հնարավոր նոր հափշտակություններ։ Կատարվում է նախաքննություն, պարզվում են դեպքերի բոլոր հանգամանքները։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։